Արդյոք ամեն ինչ լավ է հայկական եկեղեցում, իհարկե ոչ, սարսափելի վատ է։ Ես ամաչում եմ ասել բաներ, որ գիտեմ վերջի տասնամյակներին հայ առաքելական եկեղեցու գործելակերպի եւ որոշ խայտառակ բաների մասին։ Ես դա չեմ ասում հիմա, որովհետեւ հիմա ամենասխալ ժամանակն է դա ասելու։ Եվ ինչու։ Եկեղեցին նախ անջատված է պետությունից, ես քաղաքական կուսակցության նախագահ եմ։ Մաքրել եկեղեցին պետք է այո, բայց ով պետք է դա մաքրի։ Դա չպետք է անի կառավարության ղեկավարը, ինչու, որովհետև կառավարությունը պետք է մաքրի նախ եւ առաջ պետությունը իր ոլորտը կառավարվող սահմանադրությամբ եւ օրենքով կառավարվող իր ոլորտները, տնտեսությունը, անվտանգությունը, կրթությունը, բազմաթիվ այլ ոլորտներ, գտնել, փնտրել օտար գործակալներին ու չասելով որ դրանք ռուսական գործակալներին եկեղեցում դժվար չէ։ Ես շատ բան կարող եմ այդ մասին պատմել, բայց գիտեք ինչ, երբ որ այդ մասին խոսում են մարդիկ, ովքեր չեն կատարել 7 տարվա մեջ որևէ նման գործ իրենց ոլորտներում եւ ծախողել են բոլոր այն արշավները, որ սկսել են։ Մենք բոլորս հիշում ենք, ինչպես էր կատարվում վեթինգը դատարանների։ Վարչապետը 19 թվին էր, հա, կարծեմ, կանչել էր բոլորին շրջափակենք դատարանները եւ որոշ դատավորները պատուհաններից էին մտնում կամ դուրս գալիս։ Եվ ինչին դա բերեց։ Մենք կատարեցինք այդ վեթինգը, այդ անհրաժեշտ լյուստրացիան, ոչ։ Դատարանները ինչպես եղել են, այդպես էլ մնում են կառավարության վերահսկողության տակ։ Մենք չունենք անկախ դատարան եւ դա նշանակում է, որ մենք չունենք ժողովրդավարություն, որովհետեւ օրենքը նորից մնում է հեռախոսից, բջջային հեռախոսից կախված, SMS-ից կախված եւ այլն։ Մենք չունենք բանակի եւ հատուկ ծառայությունների կարևորագույն ոլորտներում անցկացված լյուստրացիա, ինչպես ռուս գործակալները, ռուսական կրթություն եւ մտածելակերպ կրող մարդիկ աշխատել են այնտեղ, հիմնականում այդպես էլ ամեն ինչ մնում է։ Բանակը մնում է կիսագողական, կիսաբանտային համակարգ, որտեղ մարդիկ վախենում են ուղարկել իրենց երեխաներին։ Տնտեսությունը մնում է ռուսական վերահսկողության տակ։ Երկաթուղին, հանքերը, բանկերը, ես կարող եմ շարունակել, մամուլը, քաղաքական կուսակցությունները եւ այդ ամենը թողած դուք զբաղվում եք եկեղեցիով, արդյոք դա է հիմա ձեր գործը, ոչ, խնդիրը բոլորովին այլ է, այդ քայլով Փաշինյանը ցավոք սրտի լուծում է շատ նեղ կուսակցական եւ անձնական խնդիր, նա պատրաստվում է ընտրություններին եւ տեսեք, եթե Լևոն Տեր-Պետրոսյանի սիրած տարերքներ, դա կիսաբաց պատոհաններում, ստվերում, 3-4 հոգանոց խմբակում դավադրական պայմանավորվածություն կատարելով վարել իր քաղաքականությունը, եթե Ռոբերտ Քոչարյանի տարերքներ Մոսկվայի հրահանգները կատարելով օգտագործել ուժային կառույցները ժողովրդի դեմ, նա այդպես եկավ իշխանության, նա այդպես դուրս եկավ իշխանությունից սպանդերով։ Եթե Սերժ Սարգսյանը ապարատային խաղերի վարպետ էր եւ շախմատային պարտիա էր խաղում, որը բերեց իրեն ցուկցվանգի, որում նա պարտվեց եւ դուրս եկավ, ապա Նիկոլ Փաշինյանի տարերքն է սկանդալը, որը նա շփոթում է ժողովրդավարության հետ, խառնել ամեն ինչ, բաժանել, պառակտել ժողովրդին ու հասարակությունը, նախկինները եւ ներկաները, սևերը, սպիտակները, արցախցիները, հայաստանցիները, չգիտեմ էլ հիմա գարեգինականները եւ նիկոլականները, ինչի համար, կառավարությունը միավորելու համար է, պետությունը դա համայնք է, որին միավորում են ընդհանուր լեզուն, արժեքները, գաղափարները, տնտեսությունը եւ բանակը։ Սա է դասական։ Մենք տեսնում ենք, որ բոլոր այս ոլորտներում Նիկոլ Փաշինյանը 7 տարի շարունակ զբաղվում է պառակտմամբ։ Հանուն ինչի, հանուն սեփական իշխանությունը պահելու, պահպանելու եւ վերարտադրվելու։ Ես կարծում եմ, որ սա մեծագույն սխալ է, սա աններելի մեղք է եւ եկեղեցին այստեղ ընդհանրապես լծակ է։ Կհասնի նա իր հայտարարված նպատակին, իհարկե ոչ։ Նա կհասնի ճիշտ հակառակին։ Եկեղեցին կուժեղանա, Գարեգին երկրորդը կստանա անսպասելի նվեր հազարավոր մարդկանց
աջակցությունը, որը չէր լինի, որովհետև նրա վարկանիշը մեղմ ասած անչափ ցածր էր, բայց հիմա այդ բողոքական ալիքը մարդիկ, որոնք զգում են անվստահություն, անորոշություն եւ չեն համաձայնվում այս իրավիճակի հետ, իրենք փնտրելու են որևէ հիմք եւ այդ հիմքը կդառնա հայոց առաքելական եկեղեցին, այսինքն կառավարությունը կստանա ճիշտ հակառակ այն նպատակների, որը դրել է, եկեղեցին ոչ թե մաքրվելու է, բացվելու է հասարակության, այլ փակվելու է եւ դառնալու է նույն օտար ուժերի ել ավելի արդյունավետ գործիք։ Այս սա է այն, ինչ ես անվանում եմ ռուսական նոր մոտեցում, սա է Կիրիենկոյի մոտեցումը։ Կիրիենկոն, որի իրական ազգանունն է իսրայելիտի միջալոց, դա Վիկիպեդիայում է գրված, ես չգիտեի, նա շատ հմուտ քաղաքական գործիչ, նա վարչապետ էր եղել, նա ոչ միայն ղեկավարում էր Ռոսատոմը, շատ հետաքրքիր է, որ նա ղեկավարում էր Ռուսաստանի հարաբերությունները Թաթարստանի եւ Բաշկորտոստանի հետ այն ժամանակ, երբ որ նրանք դիմադրում էին այդ նախագահական համակարգից հրաժարվելու Պուտինի հրահանգին։ Նա Աբխազիայի հարցերով էր զբաղվում, գաղութացնելով, վերագաղութացնելով Աբխազիան, այսինքն նա ունի այս փորձը։ Եվ հիմա նա գործում է ճիշտ այնպես, ինչպես գործում էր նախկինում։ Նա թելադրում է, նա կազմակերպում է ինչը Հայաստանի պառակտումը 3000 տարի առաջ Դարիոս արքան, պարթևական կայսրը, ասել էր, որ հայերին հնարավոր չէ հաղթել, եթե նրանք պառակտված չեն։ Ուրեմն Բաղադրատոմսը գրված է 3000 տարի շարունակ։ Պառակտեք հայերին եւ նրանք պարտվելու են։ Հիմա մենք կատարում ենք տարբեր լծակներով իրականացվող օտար ծրագիրը Հայաստանի պառակտում եւ ցավոք սրտի այդ արշավը գլխավորում է Հայաստանի վարչապետ Փաշինյանը։ Մայիսի 9-ին գնալով Մոսկվա Փաշինյանը փաստորեն լուծում էր իր իշխանության մնալու հարցը։ Դրա դիմաց նա պետք է կատարի որոշ պայմաններ եւ նա հիմա այդ պայմանները փաստորեն կատարում է։ Այսպես թե այնպես նա ստացավ համաձայնություն վերընտրվելու։ Դրա համար եւ Քոչարյանին են վերադարձրել ռուսները քաղաքականության մեջ, որտեղ իրանք շատ լավ հասկանում են, որ եթե Քոչարյանը մասնակցի ընտրություններին, Փաշինյանի շանսերը եւ վարկանիշը կտրուկ բարձրանում են։ Այսինքն խառնել բոլորին, պառակտել եւ հակադրել բոլորին։ Այս սա է այդ ռուսական քաղաքականությունը, որը թուլացնում է բոլորին, թուլացնում է Հայաստանը, բայց որի ընթացքում Փաշինյանը հույս ունի կամ խոստում ունի, որը դեռ չի կատարվել, մինչև 26 թվականի հունիսի 7-ը, որ նրան չեն խանգարի վերընտրվել։ Այսինքն նա եւ գործիք է, եւ ինքը փորձում է համատեղել իր շահը այս բարդ եւ շատ հակապետական խաղում։ Ես հիշեցի ռուս վտարանդի բանաստեղծ Նոբելյան մրցանակի դափնեկիր Յոսիֆ Բրոդսկու մի ծիծաղաշարժ հայտարարությունը, նրան ասել են մի անգամ, դուք լսել եք Եվտուշենկոն հոդված է գրել Սովետական Միությունում, իսկ Բրոդսկին արդեն Ամերիկայում էր, որ նա դեմ է կոլխոզներին եւ Բրոդսկին ասեց, եթե Եվտուշենկոն դեմ է, ես կողմ եմ կոլխոզներին։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ եթե Ադրբեջանը եւ Ռուսաստանը հիմա մեղադրում են ինչ-որ բաներ, թիրախավորել են հայկական եկեղեցին, ուրեմն մենք հիմա պետք չէ որ թիրախավորենք դա, որովհետև շատ տարօրինակ դաշինք է ստացվում Պուտին, Ալիև եւ Փաշինյան։ Եկեք փորձենք չխառնենք թացն ու չորը։ Սև ու սպիտակը, երբ որ խառնվում է, ամեն ինչ դառնում է մոխրագույն։